Ես բակերը երբ հասա։ Այո, այո, շատ բոլորն են վերադառնալու։ Դեռ քրոջին վերջացել։ Որտե՞ղ է շփվում։ Բացես բաները։ Ոչ, սա բոլորը սա բոլորը չի նավատվում։ Չեմ ասում չի լինի։ Ասացին ասում են բոլորը վերջացնեն, նոր բանը հանձնեն։ Բայց դեք դուք դեր ձմեր չեք բացի, չէ՞։ Հա, ամրանն են որ ապա։ Այ մոտը մայրեգով։ Արդ ձեզ։ Ոնց է։ Ես շենք ունեմ բացի։ Մեր գյուղում 90 այս պահի դրությամբ 92 թվին հատ լավ գեղեցիկ մշակույթի պալատա մոչոն ավերվելա քարերը բանակույթ մշակույթի պալատը դեռ 92 թվից գոնե մաքր են ժողովուրդ ասում են մաքր մեր ծրագրում մշակույթի պալատը օտաջարտվել փակրծոցանը գոնե մաքր է դեռ այն մշակույթը դեռ չկա դե համայնքը պետք է համայնքը կներկայացնի օվիձոր Կորիզոն, հա, ես ոգեզոնցի քաջարանցիներ են նայ։ Բայց քաջան կամ 40-50 ընտանիք կա։ Բայց հաթում են այ այն շապուտը մարտիկ։ Դեղ այն երեխեք լողա։ Բան արեքել երեխեք լողա։ Մենք ծրագրում չունենք։ Նա քո գնաց է, դե գյուղերը գնաց, գնալ է, գնալ։ Կգնան Իրա պրոբլեմներով գիտեք է։ Գնանք ընդերը բարև են։ Ձեզ են բարև են։ Ինչ կա տրել։ Գործ ունեք, պետ չունեք։ Ունեք, կոմբինատ մեկ աշխանում։ Հիմինչ վատավոր կոմբինատում։ Պետությունը քայլում է բոլորը շատ լավ է։ Շատ լավ չէ՞։ Ո՞նց է մեզ մոտ։ Հա՞։ Բայց արդեն ծեր մոտ է լավ։ Ձեր մոտ դրախ կա, բայց արդեն ստեղ է լա տակել։ Ինչպես է։ Նորմալ է, դուք լավ եք։